Մարդկության պատմությունը պատերազմների պատմություն է։ Այս խոսքերը հաստատման կարիք չունեն։ Դարից դար փոխվում է սպառազինությունը։ Մարտավարությունն ու ռազմավարությունը զարգանում, սակայն հաստատուն է մնում այն գաղափարը, որ յուրաքանչյուր ազգ, որը բավականաչափ կենսունակ չէ, ոչ միայն սեփական մշակույթն ու քաղաքակրթությունը ստեղծելու և զարգացնելու, այլև դրանք պաշտպանելու գործում դատապարտված է անհետացման։ Մեր մասին այդպես ոչ ոք չի կարող ասել։ Իսկ ինչի շնորհիվ մենք կփորձենք պատմել մեր այս նոր շարքի միջոցով։ Պատմության հորձանուտներում յուրաքանչյուր պետություն ինքն է ընտրում այն հայեցակարգն ու ռազմավարությունը, որոնց համաձայն և մղում է սեփական գոյության և կենսատարածքի հանդեպ իր իրավունքների պաշտպանության արևի տակ իր տեղի համար պայքարը։ Այդ դոկտրինը հաճախ համիջականորեն պայմանավորվում է տվյալ ազգի բնորանի ու պետության աշխարհագրական դիրքով, պատմական տարբեր փուլերում զարգացածության մակարդակով, մարտահրավերներին դիմակայելու իմունիտետով ու փորձառությամբ, ազգի հավաքական բնավորության առանձնահատկություններով, նույնիսկ գենետիկ հիշողությամբ։ Ուժեղ լինելը անհրաժեշտություն է հատկապես այն ժողովրդի համար, որի պետությունը ապրում, արարում և պայքարում է երկու աշխարհների՝ քաղաքակրթությունների հատման կետում։ Այսօր կպատմենք արևելքի և արևմուտքի ջրբաժանի, երբեմնի հզորագույն պետություններից մեկի և նա ռազմական ուժի հաղթաթղթի, այդ կարևորագույն ստորաբաժանման համաշխարհային համբավի, մարտմղելու դարավոր ավանդույթների և հաղթելու արվեստի մասին։ Այս կայսրությունների ռազմական մեքենաների հետ շփումները հայերին բավական հարստացնում էին նրանց ռազմարվեստը, և այդ առումով մեր բանակի ժամանակի հետ համընթաց քայլելու իր ռազմարվեստում, իր սպառազինության մեջ այդ ժամանակի հետ համընթաց քայլելու պահը շատ-շատ կարևոր է նկատել։ Հենց այս ճկունության շնորհիվ ու ժամանակի պահանջով հայ առաջիններից էր, որ մարտադաշտ հանեց զին, ստեղծեց իր ժամանակի ամենաահազդու և անպարտելի ռազմական ստորաբաժանումը և անվանեց Հեծելազոր, որը պատմությունից առավելապես հայտնի է հայկական այրուձի անունով։ Մենք կարող ենք ոչ միայն ասել, որ առաջիններից ենք, այլև պնդել, որ զին մարտադաշտ բերվել է հայկական լեռնաշխարհում։ Ուրարտական արարատյան թագավորության ժամանակաշրջանում արդեն կարելի ասել, որ հայկական բանակը միավորում էր ամբողջ երկրի զինուժը, և նրանում առկա էին տարբեր զորատեսակներ, առկա էին հետևակը, Հեծելազորը և մարտակարգերը։ Ժամանակի ընթացքում ռազմական այս միավորը ոչ միայն արդարացրեց իրեն մարտի դաշտում, այլև դարձավ թշնամական բանակների մղձավանջը, դրանց հետևակի դեմ ամենաարդյունավետ հաղթաթղթերից մեկը։ Եթե վերցնենք ուրարտական շրջանը, մենք ունենք հետաքրքիր հստակ տվյալներ, օրինակ մի արշավանքի ժամանակ ուրարտական բանակում հիշատակվում է 66 մարտակարգ, մոտավորապես 7000 ձիավոր և շուրջ 16000 հետևակային։ Զին մարտադաշտ բերվելը էականորեն արագացրեց մարտական գործողությունները և մեծ հարվածային ուժ հաղորդեց ձին լծած սկզբում մարտակարգերի, ապա նաև Հեծելազորի գործողությունների, հայտնվեց այսպես ասած շեշտակիությունը։ Արագաշարժ այս ստորաբաժանում միշտ եղել է հիմնական հարվածային ուժը։ Ճակատամարտի կիզակետում գրոհի սուր անկյունում հայտնվող ու մարտի ելքը վճռողային մարտական միավորը, որը հակառակորդ զորքի թույլ հատվածները կետային և սրընթաց ճեղքումով ճախճախում էր ու փախուստի մատնում։ Հազար տարուց ավել տարածաշրջանում ոչ մի հարց վերջակետ չէր դրվում առանց հայկական այրուձի։ Զինվորներին սովորացնում էին ինչպես Հեծելազորի կազմում գործելու, նկատի ունենալով դաշտավայրի ընտեղանքը, և նույն մարտիկներին սովորացնում էին հետևակի կազմում գործելու, ինչպես օրինակ հայկական լեռնաշխարհի խորը շրջանները, օրինակ հյուսային շրջանները, Տայքը։ Հայկական այրուձին յուրաքանչյուր մարտահրավերի ժամանակ հաստատում էր անպարտելի զորամիավորման իր համբավը։ Մեր տարածաշրջանում հին աշխարհի պատերազմների պատմության գրեթե ոչ մի նշանակալի իրադարձություն չի շրջանցել հայկական Հեծելազորը։ Այսպես, մեր թվարկությունից առաջ 331 թվականի հոկտեմբերի 1-ին Գավգամելայի ճակատամարտում հայկական Հեծելազորն էր, որ փախուստի մատնեց Ալեքսանդր Մակեդոնացու անպարտելի բանակի ձախտևը, Պարմենիոնի զորախումբը, ու հայտնվեց մակեդոնացիների թիկունքում։ Ալեքսանդր Մեծի փառահեղ պատմությունը կարող էր հենց այդ օրն էլ ավարտվել, եթե հակառակ թևում պարսի զորաշարքերը չսասանվեին ու խուճապի չմատնվեին։ Երբ որ կենտրոնը կազմող պարսկական հետևակը, որի մի մասը նաև փոքր հայքի հետևակն էր, և մարերի Հեծելազորը նահանջում էր, հայկական Հեծելազորը ջախջախելով
մակեդոնացի զորավար Պարմենյոնի զորաթևը խորանում էր առաջ, այսինքն տեղի էր ունենում ժամսլակի հակառակ շարժում։ Այս պայմաններում մեր հեծելազորի բացառիկությունը կայում է, կազմակերպվածությունը առաջի հերթին կայում է նրանում, որ փաստացի շրջապատման մեջ շարունակվող մարտի պայմաններում կարողացան մարտակարգը շրջեն և գրոհեն, ընդ որում գրոհեն հենց Ալեքսանդր Մակեդոնացու գլխավորած զորաթևի վրա, ճեղքեն այդ զորաթևը և դուրս գան շրջապատումից։ Այս ստորաբաժանումը պատմության ողջ ընթացքում և մեր ազգի համար ճակատագրական պահին հանդիսացավ այն ուժը, որը կրկին և կրկին ստիպում էր հակառակորդին նահանջել։ Շատ բնութագրական է։ Միայն Հեծելազորի կազմով 450 թվականին խաղաղի ճակատամարտը, մարտադաշտ հասնելով, հայկական բանակը տեսնում է, որ պարսկական բանակը արդեն դասավորվել է մարտակարգի ընդունել և պատրաստվում է գրոհել իր վրա։ Պարսկական զորահրամանատար Սևոխտի նախապես ծրագրած անակնկալ հարձակումը և հաջորդող ջախջախումը կործանիչ դարձավ հյուրային ուժերի համար։ Վարդանանց հեծյալների շեշտակի հարվածը ստիպեց նրան նահանջել, սակայն սա ընդամենը ճակատամարտի առաջին փուլն էր։ Ընթացքից ընդունելով որոշում, Վարդան Մամիկոնյանը գրում է պարսկական բանակի վրա զորաթևի շրջանցող զորաշարժով դուրս գալի պարսկական բանակի թիկում, որտեղ էլ ջախջախում է պարսիկներին։ Ընթացքից մարտի մեջ մտած արշավիր կամ սրականի զորաթևը նախ ճղճղի չարվածներ հասցնելով, ապա հալածելով նա հաջող պարսկական ուժերին հայտնվեց ճահճուտում։ Եվ ընթացքից մարտի մեջ մտնելը առանց նախամարտական դադարի և գրոհ հակառակորդի վրա գրոհելը, այսինքն մարտ, որում երկու կողմերն էլ իրենց խնդիրները լուծում են հարձակման միջոցով, դա բացառիկ իրադարձություն է։ Կամսարական իշխանի զորահրամանատարային տաղանդի և հայկական այրուձիի բարձր կազմակերպվածության և արագ վերադասավորման շնորհիվ ոչ միայն հնարավոր դարձավ խուսափել զորաթևի նահանջից և տապալումից, այլև ավելին անբարենպաստ պայմաններում անցնել հարձակման, կատարել թևանցում և հարվածել պարսկական զորքի թիկունքին և վշրել ճակատամարտի ելքը։ Այրուձին ոչ միայն փառավորեց հին հայկական բանակի անունը, այլև պետականության կորստից հետո շարունակեց դարձաշրջանում խաղալ կարևոր ռազմավարական դեր։ Բայց այս մասին ավելի ուշ, սա ընդհանրապես առաջինն էր հայկական աշխարհի ռազմարվեստի և ավանդույթների մասին պատմություններից։ Մնացյալի մասին կպատմենք ռազմապատումի հաջորդ թողարկումներում։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, հաղթում է այն կողմը, որը վստահ է ոչ թե սպառազան բռունցքին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ածու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սխրագործություններ են կատարվում։